Ինչի հետևանք էր վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականը, այս մասին կարծիքները տարբեր են, մեկնաբանությունները բազմազան։ Խորհրդարանական լսումներ Գյումրիում ազգային ժողովի առողջապահության, մայրության և մանկության հարցերի մշտական հանձնաժողովի քննարկման թեման Հայաստանի Հանրապետությունում բժշկական շարունակական մասնագիտական զարգացման համակարգի ներդրումն է եղել։ Շիրակի մարզում նոր հակակարկտային կայաններ կգործարկվեն։ Այս մասին ապրիլի 4-ին Շիրակի մարզում անցկացված խորհրդակցության ընթացքում բարձրաձայնել է արտակարգ իրավիճակների փոխնախարարը։ ՎԿ-ներն ու Վահե Ղուկասյանի շահերի պաշտպանը չեն ներկայացել ապրիլի 4-ի դատական նիստին։ Կողմերի համաձայնությամբ նախագահող դատավորը նիստը հետաձգել է։ Օրվա տեղեկատվությամբ ազդարար լրատվականն է Ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության կառավարության հրաժարականը։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության և տեղեկատվության միջոցների հետ կապերի վարչությունից։ Հայաստանի Հանրապետության նախագահը ստորագրել է հրամանագիր, որում ասվում է. Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության սահմանադրության 55-րդ հոդվածի 4-րդ կետով և հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանի ներկայացրած հրաժարականը, որոշում եմ ընդունել Հայաստանի Հանրապետության կառավարության հրաժարականը։ Հայաստանի Հանրապետության կառավարության անդամները կշարունակեն պարտականությունների կատարումը մինչև նոր կառավարության կազմավորումը։ Հրամանագիրը ուժի մեջ է մտնում ստորագրման պահից։ Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր Կենտրոնական բանկ կատարած այցի ժամանակ անդրադարձել է վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականին և նշել, որ կառավարությունում էական փոփոխություններ կլինեն։ Նոր կառավարության մասին իհարկե ես դեռ կխոսեմ, բայց կարծում եմ, որ նոր կառավարությունը պետք է կարողանա ապահովել տնտեսական աճ, բարեփոխումների շարունակականություն, նոր կառավարությունը պետք է կարողանա վերականգնել մեր քաղաքացիների վստահությունը բարեփոխումների և իր գործունեության նկատմամբ։ Սրանք այն նվազագույն խնդիրներն են, որ նոր կառավարությունը պետք է կարողանա լուծել։ Հայաստանի Հանրապետության նախագահը նշել է, որ անհրաժեշտություն կա, որպեսզի նաև նոր աչքով նայվի եղած խնդիրներին ու ոլորտներին։ Սերժ Սարգսյանը վստահեցրել է, որ վարչապետի հրաժարականը պարտադրանք չի եղել, վարչապետը մարտի 3-ին է հրաժարականի մտադրություն ներկայացրել նախագահին։ Դա մենք չենք կարել նրա համար, որպեսզի ասենք, թե տեսեք, մենք ինչ-որ քաղաքական ուժերի ճշմարտ տակ չենք այս բանը արել։ Մենք ուղակի մեր գործընկերներին, մեր հանրությանը զուտ ցանկանում ենք ասել, որ սա է եղել իրավիճակը։ Տիգրան Սարգսյանի որոշմանը անդրադարձել են քաղաքական գործիչներն ու կուսակցությունները, իսկ մամուլում շրջանառվում են վարչապետի հավանական թեկնածուների անունները։ Վարչապետի հրաժարականը հոյիդային անակնկալի չի բերել, խմբակցությունը պատրաստ էր դեպքերի զարգացման այս սցենարին, իսկ այս հարցը կքննարկեն Քարյակի շրջանակում։ Քարյակն առաջիկայում կհավաքվի, կքննարկեն Տիգրան Սարգսյանի հրաժարականը, հետագա անելիքները և որոշում կկայացնեն։ Հայազգային կոնգրեսը սպասում էր հրաժարականին, բայց համարում էր, որ դա կլինի մինչև սահմանադրական դատարանի որոշումը։ Սահմանադրական դատարանի վճռից հետո եպիշխանության տարբեր օղակներ սկսեցին ներկայացնել վճռի սեփական մոտեցումը, արդեն մեզ համար այդ սցենարը բացառվում էր։ Մտածում էինք, որ եթե ներկայացնում են, որ պարտադիր բաղադրիչը այնուամենայնիվ սահմանադրական դատարանի պահպանվում է, տարբեր կետերի վրա հղումանելով և տարբեր մեկնաբանություններով արդարացնելով, մեզ թվաց, թե ամեն գնով ուզում են պահել Տիգրան Սարգսյանին, բայց կարծես թե այստեղ այլ սցենար է աշխատում։ ՀԿ-ը դեռ չունի դեպքերի հնարավոր զարգացման իր սցենարը և կուսակցությունը չի էլ մտածել վարչապետի հնարավոր թեկնածուների մասին, բայց համոզված է, որ այս հրաժարականը բավարար պայման չէ երկրում իրավիճակի փոփոխության համար։ Իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մեծ արժեք է տալիս այս քայլին ու այն գնահատում առաջին քայլ կյանքի որակական փոփոխությունների համար։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականը ընդհանրապես առաջին քայլն է Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքում իր համար տեսանելիորեն որակ փոխելու ուղղությամբ։ Կուսակցությունների մի մասը դժվարանում է վարչապետի այս քայլը կապել սահմանադրական դատարանի որոշման հետ, սակայն այլ կարծիքի է ժառանգությունը։ Խմբակցության պատգամավոր Թևան Պողոսյանը սա համարել է հիմնական գործոն։ Հրաժարականի մեջ մեծ դեր է խաղացել սահմանադրական դատարանի ապրիլի 2-ի որոշումը կուտակային կենսաթոշակների մասին նոր օրենքը հակասահմանադրական ճանաչելու մասին։ Կուսակցության կարծիքը կիսում են նաև քաղաքագետները։ Ըստ քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանի հիմնական պատճառը կարող է հենց ապրիլի 2-ի որոշումը լինել։ Պատճառը ամենայնի սահմանադրական դատարանի որոշումն էր, որքան էլ փորձեցին փափկացնել սահմանադրական դատարանի որոշումը, ժամկետներ ներկայացրեցին մինչև սեպտեմբերի 30-ը եւ այլն, միևնույն է, դա չէր կարող ազդեցություն չունենալ։ Կենսաթոշակային բարեփոխումը դրված էր կառավարության քաղաքականության հիմքում եւ կարծում եմ հիմնական պատճառը դա է եղել։
Սակայն այս կարծիքներին հակասում է ազգային ժողովի փոխնախագահի հայտարարությունը։ Նա փաստում է, որ վարչապետը հրաժարականի խնդրանքով դիմել էր դեռ 1 ամիս առաջ, այսինքն մինչև մայրդատարանի որոշումը։ Նա նաև շեշտել է, որ հանրապետական կուսակցության գործադիր մարմնի նիստում նոր վարչապետի և նոր կառավարության հարց չի քննարկվել։ Կուսակցությունների անդամները դեռ թեկնածուների անուններ չեն տալիս։ Ազգային ժողովի ոչիշխանական 4 ուժերը այսօր հավաքվել են ժառանգություն խմբակցության սենյակում և արտահերթ կարգով քննարկել ապրիլի 28-ի համար հայտարարված գործողությունների հետակա ճակատագիրը։ Քարյակի նիստում վարչապետի թեկնածության հարց չի քննարկվել, այս մասին այսօր ազգային ժողովում տեղի ունեցած փակ քննարկումից հետո ասել է ժառանգության ներկայացուցիչ Ռուբեն Հակոբյանը։ Նրա համոզմամբ վարչապետ Տիգրան Սարգսյանը հրաժարական է տվել Քարյակի միասնական գործողությունների ճնշման արդյունքում։ Հակոբյանը տեղեկացրել է, որ այս պարագայում բնականաբար ապրիլի 28-ի միջոցառումը չեն լինի, իսկ հանրահավաքների մասին Քարյակը լրացուցիչ կտեղեկացնի։ 4 ուժերը մշակում են կառավարության գործողությունների այլընտրանքային ծրագիր և այն կառաջարկեն հանրապետականին։ Եթե քաղաքական մեծամասնությունը այն ընդունի, այդ դեպքում նոր կարելի է խոսել այն հարցի մասին, թե հնարավոր է, որ Քարյակից որևէ մեկը ներկայացված լինի նոր կառավարությունում։ Լրագրողների հարցերին պատասխան Բարգավաճ Հայաստան կուսակցությունից Ստեփան Մարգարյանը միայն հայտնել է, որ նոր վարչապետը իրենց կուսակցությունից չի լինելու։ Շրջանառվող լուրը, թե Ռոբերտ Քոչարյանը վարչապետի թեկնածուներից մեկն է, իրականությանը չի համապատասխանում, այս մասին հայտարարել է երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարը։ Վիկտոր Սողոմոնյանը ասել է, որ առիթ չի ունեցել երկրորդ նախագահի հետ քննարկելու վարչապետի հրաժարականը, եթե հատուկ արձագանքելու կարիք լինի, ապա առաջիկայում կփոխանցի։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականին անդրադառնալով կրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանը հայտարարել է, որ ինքը տեղեկացված չի եղել 1 ամիս առաջ ներկայացված հրաժարականի մասին։ Հարցին, թե ում է տեսնում վարչապետի պաշտոնում, Աշոտյանը պատասխանել է, որ այդ պաշտոնին արժանի է համարում մի շարք արժանի մարդկանց, որոնց անունները, սակայն, նախընտրում է չտալ։ Վարչապետի հրաժարականը ապացույցն է այն բանի, որ կառավարության կազմավորումը բացառապես կախված է քաղաքական մեծամասնության և երկրի նախագահի որոշումից։ Ես տեղյակ չէի, բնականաբար նման տեսակի հարցերում վարչապետը որևէ տեսակի պարտավորություն չունի տեղյակ բայլերի նախարարներին և կարծում եմ, որ բնական գործընթացը, որտեղ կառավարությունները գալիս են, աշխատում են և գնում են, որից կրկնեմ, որ սահմանադրական գործընթացը մեր երկրում ենթադրում է, որ կառավարությունները կազմավորվում են և հրաժարականներ են ներկայացնում բացառապես քաղաքական մեծամասնության որոշումով։ Երկրի վարչապետի հրաժարականը միայն կառավարության անդամներն ու պաշտոնյաները չէ, որ քննարկում են։ Գյումրեցիներից ոմանք մտածում են, որ վարչապետի հրաժարականը սպասված էր, մի մասն էլ նշում են, թե այն հապճեպ էր և անակնկալ շատերի համար։ Սպասելի էր, իհարկե, բայց թե ժիրավ բոլշոյ իմու վիդնեյ։ Ավելով աչ խոսանք։ Ես կարծում ճիշտ արեց, որ գնաց, ժողովուրդ չէին ուզում իրան։ Շուտ պետք էր հրաժարականը տալ, խելքոր ունենա շուտ կեշտար։ Ել իրան ինչ պետք էր, դեզը սախշին ես պրձավել, մնա ինչ էլ։ Լավ է, որ հրաժարվել է, պետք էր ժողովրդի պահանջով։ Էդիկ վաղուցվա պլանավորված բան է, ժողովրդին հանգստացնելու համար խապկանք էդիկ, ինչ տարբերություն, մի հանրապետականին կանեն, մյուսին կտնեն։ Դիկապես ոչ մի բան չի փոխի Հայաստանի ներգապայի, այս լարվածությունը չի թուլանա։ Ժողովուրդը շատ էր բողոքում, բայց թե իրեն երեկվա կարծիքով իբր ամեն ինչ նորմալ եղե, ինքն է գնաց է, հետ չեմ հասկանում, եթե ինքն է գնաց է, ուրեմն հասկացել է, որ պետք է գնալ։ Շատ ճիշտ քայլ արեց ինքը պատվով դուրս գալու համար այս շխարհն շփոթից։ Սրդի ցավով ենք մենք նայում, որ այդ մարդը այդքան գրագետ, լավ, ամեն ինչին պատրաստ, բայց ինքը հրաժարվեց։ Վաղուց պետք է հրաժարական տար և ոչ միայն ինքը, այլ իր ամբողջ թիմը, այդ կոմանդով հրաժարական տար, որովհետև այս երկիր չէ, որ մենք ապրենք։ Բանիմաց մարդ է, զգացել է, որ գնալը ավելի խելաց է, քան մնալը, ուրեմն չի կարողացել շարունակել աշխատել այնպես, ինչպես աշխատել է։ Ինչ ակնկալիքներ ունեք նոր կառավարությունից։ Ես ինչ գիտեմ, ով կեղնի, ես բան չինենք։ Կանխատեսումներ։ Կանխատեսում, ստեղ լավ բան կանխատեսում չի եղնի, ստեղ ինչ-որ կա, հլև ավելի վադրնապտի,
կանխատեսում ուրիշ չկա։ Միայն վարչապետի հրաժարականը դժվար թե նորամուծություն բերի։ Ես նոր կառավարությանը սպասելի բանդելը չեմ տեսել։ Աշխատանքի արդյունք նոր սպասելի կունենամ։ Մարդ չեմ տեսնում, իմ տեսակետով իհարկե, որ կկարողանա տնտեսությունը ցաներ վիճակից հանելու։ Մենակ մի վարչապետով ի՞նչ արծի լուծում։ Ինչ որ Գերմանիա բանդի մեջ ավելի լավ կապրին, քան այստեղ ազատ մարդիկ, ես կառավարություն չի կրնապողի։ Քիչ թարնեն վերջ, նորմալի կեն։ Ինչ պետք է փոխվի։ Ո՞վ է կան որ նորից տունը չի։ Կապրին կտեսնենք էլին։ Կապրին կտեսնենք, այո։ Ժողովուրդը ոնց ոչ թե դրական միտումներ է տեսնում, որ սպասում է նաև փոփոխություններ։ Ո՞տ աստված որ կոնե ժողովրդի կամ կես անգամ իրականություն դառնա, ցանկությունները կոնե մեկ անգամ դառնան իրականություն։ Ոչ մի սպասելիք, որովհետև մեր երկրում պետք է համակարգային փոփոխություն։ Ում որ պետք է ընդրեն հիմիկա կառավարությունը եպանի չլնի այդ քաղաքական ուժերից էլի։ Ճիշտ ասած, եթե համակարգը այնպես շարունակվի, ոչ։ Ոչ մի լավ բանը չեմ սպասում, բայց կցանկանայի, որ ձեզ համար այս նոր սերնդի համար ինչ-որ փոփոխություններ դեպի լավը լիներ։ Նշեմ, որ ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանի հրավիրած հանրավակը Գյումրիում կայացել է, բայց վերջինս խոստման համաձայն հանդես չի եկել այն հայտարարությամբ, որի մասին խոսել էր նախապես։ Հանրահավաքի մասնակիցներին Ռաֆի Հովանիսյանը տեղեկացրել է, որ այդ հայտարարությունը կանի ապրիլի 9-ին Երևանի Ազատության հրապարակում։ Գյումրեցիներին, սակայն, ժառանգության առաջնորդը վստահեցրել է, որ այս ամիսը լինելու է փոփոխությունների, դրա համար պետք է ունենալ միասնական կամք, միասնական պայքար, միասնական հրապարակ։ Անդրադառնալով վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականին, նշել է, որ քայլը որևէ փոփոխություն ենթադրել չի կարող։ Այս չնդրված իշխանությունները այնպես չէ, որ իրենց շահը չեն գիտակցում և իրենց աբորինի շահը գիտակցելով շատ խելացի գործել են և քանի գար վտանքը, որ ժողովուրդը քաղաքական ուժերի հետ մեկտեղ պիտի գանգներ Միացյալ Հրապարակում, իրենք այնպես արեցին, որ շուտ որոշեցին և զոհ տվեցին, ժերտվա տվեցին վարչապետին։ Որ սա միայն մակերեսային ժողովրդի ուշադրությունը շեղելու միտված էժան իշխանական քայլը և ոչ ավելին։ Այդ մարդուն փոխելով, հավանեք նրան թե չէ, ոչ մի բան Գյումրիում, Շիրակում, Հայաստանում չի փոխվելու, քանի ամբողջ համակարգը մնում է նույնը, պտած, վերից վար, և ես կարծում եմ, որ անհրաժեշտ է, որ ժողովուրդը շատ ավելի հստակ խոսի մեզ հետ, գործիչների հետ, կուսակցությունների հետ, քաղաքացիական նախաձեռնությունների հետ, և դուք ձեր պահանջը ներկայացրեք շատ հստակ բոլորից։ Ես շատ էի ուզում, որ այսօր ձեզ ի դիմաց հենց Գյումրիում 70% և ավելի հայտարարեի այդ Միացյալ Հրապարակը։ Մենք դեռ պատրաստ չենք, մի քանի օր ևս պիտի աշխատենք, որ ստացվի, որ ամեն մեկը դուրս գա փոխադարձ մեղադրանքների աշրջապտույտից, որ ճշմարտության մենաշնորը պատկանում է նրան, թե ինձ, ես որևէ մեկին չեմ մեղադրում։ Փետրվար 18-ին անցյալ տարի, որ Գյումրին գնաց ճակատամարտի, գնաց գյուղերով, ամբողջ մարզով, եթե նույն խոսողները, նույն գուսակցությունները, նույն քաղաքացիական նախաձեռնությունները լինեին ձեզ հետ միասին ընդրադեղամասերում, ոչ թե հետո խոսեին, լրիվ ուրիշ վիճակ կլիներ։ Եվ հիմակվանից ես ասում եմ բոլորին, մեկ առ մեկ, քաղաքական գուսակցություններ իրենց ղեկավարներով, արդա խորհրդարանական ուժեր, քաղաքացիական նախաձեռնություններ առանցին գործելու այս սխալ խասյաթը թարգենք և ստեղծենք այդ Միացյալ Հրապարակը այս ամիս արդահերտ ամբողջական իշխանապողության պահանջով։ Ես ուզում էի ավելի եսպես հստակ բան ասել, մի բան կարող եմ ասել, եթե դուք ինձ պատվիրեք մնալ այս հրապարակում, ես կմնամ, որքան պետք է, առաջինը։ Երկրորդը, այս ամիս պիտի Միացյալ Հրապարակ լինի
դամեթո ոչ մեկը չխոսի այս ժողովրդի անունից, թե մենք այսպես ենք, թե այնպես ենք, այս ամիս պետք է փոփոխություն լինի, և ես իմ ձեռքը մեկնում եմ բոլորին առանց նախապայմանի։ Ազատության հրապարակում Երևանում ես հանդես կգամ հայտարարությամբ, և հույս եմ դածում, և այդ հույսը Գյումրիից եմ ես արձակում, ես հույս եմ դածում, որ իմ հայտարարությունից բացի հենց այնտեղ կլինի մյուս կուսակցական ղեկավարների, քաղաքացիական մյուս շարժումների, մտավորականների, երիտասարդների և ազատամարտիկների հայտարարությունը։ Որովհետև ես պատրաստ եմ ժողովրդի հետ մենակ մնալ, եթե դա պետք է, բայց ժողովուրդը պահանջում է մի բան, մեզ ազատեք այս անիրավ հակասահմանադրական ժողովրդին տալանող իշխանություններից, միացեք և լուծենք այդ հարցը այս ամիս։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի առողջապահության, մայրության և մանկության հարցերի մշտական հանձնաժողովը անցկացրել է խորհրդարանական լսումներ։ Հայաստանի Հանրապետությունում բժշկական, շարունակական, մասնագիտական զարգացման համակարգի ներդրման անհրաժեշտության վերաբերյալ։ Լսումներին մասնակցել են մշտական հանձնաժողովի նախագահ Արա Բաբլոյանը, ազգային ժողովի պատգամավորներ, Շիրակի և Լոռու մարզպետարանների պատասխանատուներն ու բուժհաստատությունների ներկայացուցիչները։ Խորհրդարանական լուսումներ Գյումրիում ազգային ժողովի առողջապահության, մայրության և մանկության հարցերի մշտական հանձնաժողովի քննարկման թեման Հայաստանի Հանրապետությունում բժշկական շարունակական մասնագիտական զարգացման համակարգի ներդրումներ։ Ժամանակն է ձերբազատվելու խորհրդային գիտելիքներից, պետք է բժիշկը կարողանա ստանալ նոր գիտելիք և հնարավորություն ունենա առավել մասնագիտանալու, սա համակարգի առանցքային հարցերից է։ Որպեսզի կարողանանք ունենալ որակյալ բժշկական ծառայություններ, մենք պետք է կարողանանք մեր բուժաշխատողներին մշտական զարգացման ծրագրերի մեջ ընդգրկած լինենք, որպեսզի նրանք չշարունակեն սրանից 20 կամ 30 տարի առաջվա գիտելիքները, կիրառեն, ասենք, առանց նոր մոտեցումների։ Ներդրվելիք համակարգը հնարավորություն կտա մասնագետին թարմացնել գիտելիքը կամ փոխել մասնագիտությունն առանց բնակության վայրից բացակայելու։ Նոր գիտելիք մասնագետը հիմնականում պետք է ստանա վճարովի հիմունքով, կամ բուժհաստատությունն է հոգում այդ խնդիրը կամ մասնագետն ինքը։ Հիմնականում փոքր հատվածն է, որ պետական պատվերով կարող են գնան անվճար վերապատրաստեն, մեծ մասը պետք է վճարեն։ Եթե բուժաշխատողը չի կատարել դա, օրենքն ասում է, նա չի կարող ինքնուրույն բժշկական ծառայություններ մատուցել, նա կարող է շարունակել աշխատել, բայց մեկ ուրիշի ձեռքի տակ, ոնց որ ասած, որը ունի իրավունք ինքնուրույնի, եթե իրեն բժշկական պատիվը թույլ է տալի, որ ինքը դառնա արդեն բժիշկի օգնական, ոչ թե բժիշկ, ապա թող ինքը իրեն գիտելիքները չզարգացնի։ Իսկ եթե բժշկական ասոցիացիաները իրենք կազմակերպում են նմանատիպ կոնֆերանսներ, այդ նշանակում է, որ դա դառնում է ավելի մատչելի բուժաշխատողի համար, քանի որ ինքը անվճար է մասնակցում։ Շիրակում հատկապես այս համակարգի ներդրումն արդյունավետ կլինի կանեղ մասնագետի պակաս։ Շիրակի մարզպետարանի առողջապահության վարչության պետն ասում է, եթե նրանք տեղում ստանան մասնագիտական նոր գիտելիք և արագ կկիրառեն և չեն բացակայի բուժհաստատությունից։ Մենք դեպքեր ունենք, որ եկել են արդեն իսկ մասնագիտություն ունեցող, արդեն իսկ շարունակական քիչ առաջ մեր նշված մասնագիտություն ունեցող անձինք և անմիջապես ուզեցել են մեկ ամսում անել այն վիրահատությունը, ինչ ասենք մարդը անում է տասնյակ տարիներ հետո, և խռովը գնացել են։ Ազգային ժողովի պատգամավոր Սուքիաս Ավետիսյանն ևս դրական է գնահատում նոր համակարգի ներդրումը, սակայն նշում է, թե տարբեր երկրների փորձը մատնացույց անելուց բացի պետք է անպայման դիտարկել մեր երկրի հնարավորությունների սահմանը։ Բերվում է Ամերիկայի բոլոր նահանգների փորձը, եվրոպական պետությունների փորձը, փորձ գիտենալը շատ լավ բան է, բայց տեղում իրականացնելը պետք է բոլոր այն կնջրոտ խնդիրները, որ կարող են հետագայում առաջ գալ, պետք է հիմա քննարկել։ Խորհրդարանական այս լսումից հետո հնչած բոլոր կարծիքներն ու առաջարկությունները մեկ անգամ ևս կքննարկվեն և դրանց հիման վրա կձևավորվի օրենսդրական փաթեթը։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Թոլակյանը անցկացրել է խորհրդակցություն, որին մասնակցել են արտակարգ իրավիճակների փոխնախարարը, Շիրակի մարզային փրկարարական վարչության պետը և այն բոլոր համայնքների ղեկավարները, որտեղ կան տեղադրված հակակարգտային կայաններ։ Հանդիպման նպատակը նոր հակակարգտային կայանների տեղադրումը և արտակարգ իրավիճակների նախարարության հետ համագործակցությունն է գյուղատնտեսական տարվա արդյունավետ մեկնարկի համար։
Շիրակի մարզում տեղակայված է 44 հակակարգտային կայան, եւս 5-ը նախատեսվում է գործարկել 2014 թվականին իրականացվելի 5-րդ հրատապ ծրագրով։ Հիմնականում ուշադրությունը կկենտրոնացվի Ախուրյանի ուղությամբ։ Թեև գումարները սուղ են, սակայն արտակարգ իրավիճակների նախարարության օգնությամբ հնարավոր կլինի համախմբել ուժերն ու պայքարել բնական աղետի դեմ։ Ստեղծվելու է ճգնաժամային կառավարման կենտրոն գյուղացու բերքը փրկելու նպատակով։ Կապում ենք կայանները լակացիոն կայանի հետ, ռեգուլյացիա կլակացիոն կայանի հետ, ազդանշանը տալիս է լակացիոն կայանը, ուրեմն ինքը տեսնում է ամպերի բարձրությունը, խտությունը, քամուարակությունը, սա կարկդաբեր ամբա, թե անձրևաբեր ամբա, որպեսզի չտարբերվի իրարից։ Շիրակի մարզում հիմնական խնդիրը շարունակում է մնալ ռադիոլոկացիոն կայանի բացակայությունը, սա էլ իր հերթին խնդիրները առաջացնում արդյունավետ ու համագործակցված աշխատանքի կազմակերպման համար։ Նոր համակարգի ներդրման դեպքում նախատեսվում է նաև տվյալների փոխանակում հիդրոմետ ծառայությունից։ Մինչև ապրիլի վերջ պետք է նախապատրաստվել, քանի որ գյուղատնտեսական սեզոնը բացվում է։ Գյուղացին էլ մտահոգ է, քանի որ շեշտում է, երբ սեփականատերը ուզի կկրակի, երբ չէ, այդպես էլ չի շահագործվի կայանն ու առանց որևէ վերահսկողության օրենքի ոչ ոք ոչինչ անել չի կարողանա։ Քթուլադեպի բարոյական, որ մենք հակակարգտային կայանը տեղադրենք սահմանից ներս։ Հայվան են Թուրքիայից, ինժեներական կառույցները այստեղ վերջանում են, նույնիսկ մեր գյուղացիները անձախտով են մտնում սահման իրենց սեփական հողերը օգտագործելու համար։ Հիմա եթե այնտեղ չի դրվում, ոնց որ թե էֆեկտիվությունը չի գնա, 80%-ը եթե մենք չենք պաշտպանում։ Գրություն են ուղարկել սահմանա ռուսական սահմանապազորքերի հրամանատարին, խնդրանքով, որ տեղակայեն այնտեղ համապատասխան կարգետակայաններ։ Մերժում է եկել։ Բայց այս հարցը իմ համար, պարոն Մխտարյան, հենց ես ուզում եի նախարարին ձեր առաջ բարձրացնել լուծման կարիքներում։ Մեկ հակակարգտային կայանի 1 տարվա լիցքավորման համար մոտավորապես 125,000 դրամ է պահանջվում։ Ըստ արտակարգ իրավիճակների փոխնախարարի գոյություն ունի երկու տեսակի կայան, որոնցից մեկը 6.5, մյուսը 3.5 միլիոն դրամ արժողության է։ Կառավարությունը նախապատվությունը գումարի սեղությամբ պայմանավորված էժանին է տվել։ Համայնքապետերի բազմաթիվ հարցերի շարքում նաև պայմանագրի ձևն ու բովանդակություններ հետաքրքրում։ Մենք ես պահին ներդաշկրում է, ասենք մենք երբ ենք այս նախաձեռնությունը սկսում, մենք արդեն նախապատրաստվում ենք, որովհետև իրանց ջային կաղապան և այլը մեր իրավիճի եղած քարտեզան արդեն վարել են, որ ենք նախապատրաստվում։ Մի քանի գյուղապետներ ես խոսել եմ, իրանք էսերի բանն ասում։ Իսկ որևէ պայմանագրային նոր կա էլ դե, որ ասենք ում մեղքով եղավ սա, չկրակեցին, չկրակելու պատճառով դաշտ պատահավ, երկուս գյուղացի հետ խոսալու խնդիրի առաջանալու, գյուղացին կարող է բողոքելու է։ Մենք ընդհանուր բոլորով մի աշխատանք ենք անում, մի գործ ենք անում, որ ուզում ենք ավելի լավ լինի, ավելի որակով լինի։ Հասկանալի է դրանք արդյունավետ քայլեր։ Բայց դուք ինչու եք գտնում, որ դուք պետք է հետագայում պետք է կենտրոնացված կառավարում ունենաք։ Ես հասկանում եմ, որպես պետություն, որպես նախարարություն դա ժամանակի պետք է լինի, բայց ես կարծում եմ, որ հիմա դրա ժամանակը չէ։ Այսօր ասում ենք կենտրոնացված կառավարում համայնքի ղեկավարների հետ համատեղ։ Մենք ձեզ չենք ասում, դուք գործ չունեք, դուք չմոտենաք, դուք մենակ պարտավորեք գազը ապահովել, մեր մեքենաները բերեզա ու մնացած այդ գործ չունեք, Քավլիցի ոչ։ Արտակարգ իրավիճակների փոխնախարարի խոսքերով իրենք հավելյալ պատասխանատվություն են իրենց վրա վերցնում, սակայն դա միայն ի նպաստ հողի մշակի կլինի։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Շարունակում ենք թողարկումը։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում շարունակվել է 2013 թվականի ապրիլի 23-ին Շիրակացի փողոցում կատարված կրակոցների գործով դատավարությունը։ Հիշեցնենք, որ կրակոցների արդյունքում տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով հիվանդանոց էին տեղափոխվել Հարություն Խաչատրյանը և Արտյոմ Կարապետյանը։ Վերջինիս կյանքը հիվանդանոցում փրկել հնարավոր չէր եղել։ Ապրիլի 4-ին դատական նիստին չէին ներկայացել գործով վկաները։ Բացակայում էր նաև մեղադրյալ Վահե Ղուկասյանի շահերի պաշտպան Հայկ Ալումյանը։ Վերջինս ներկայացրել էր համապատասխան փաստաթուղթ մեկ այլ գործով զբաղված լինելու հիմնավորմամբ։ Կողմերի համաձայնությամբ նախագահող դատավոր Աշոտ Մանուկյանը նիստը հետաձգել է։ Հաջորդ լսումը նշանակվել է ապրիլի 9-ին։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի պաշտոնակատար Էդվարդ Նալբանդյանը այսօր Մոսկվայում մասնակցել է անկախ պետությունների համագործակցության մասնակից երկրների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Նախարարները հավանության են արժանացրել ԱՊՀ գործունեության տարբեր ոլորտներին առնչվող շուրջ 2 տասնյակ փաստաթուղթ։ Անդրադարձ է եղել ԱՊՀ մասնակից երկրների արտգործնախարարությունների միջև տարբեր ուղղություններով խորհրդակցությունների անցկացմանը և դրանց արդյունավետության բարձրացմանը։ Արտաքին քաղաքական բնագավառում տեղեկատվության փոխանակմանը, միջազգային կառույցներում փոխգործակցությունը,
աջակցությանը։ ԱՊՀ շրջանակներում շահագրգիռ պետությունների միջև պաշտպանության, արտակարգ իրավիճակների արձագանքման, իրավապահ մարմինների համագործակցության կատարելագործման նպատակով արտգործնախարարները համաձայնեցրել են համապատասխան փաստաթղթերի նախագծեր։ Ի դեպ նշեմ, որ այսօր Մոսկվայում հանդիպում են Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները։ Քեսաբը դառնում է սուր հակասությունների պատճառ միջազգային դիվանագիտական հարթակներում։ Էդվարդ Նալբանդյանի մասնակցությամբ ՀԱՊԿ արտգործնախարարների խորհուրդը դատապարտել է քեսաբի գրավումը և մտահոգություն հայտնել Սիրիայի քրիստոնյաների նկատմամբ բռնությունների վերաբերյալ։ Քեսաբի դեպքերը դիվանագիտական արճակատման պատճառ են դարձել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Ռուսաստանը առաջարկել է համատեղ դատապարտող հայտարարություն ընդունել ընդդիմության անվան տակ հանդես եկող ահաբեկիչների հարձակման վերաբերյալ, սակայն դա անել չի հաջողվել։ Էդվարդ Նալբանդյանի մասնակցությամբ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտգործնախարարների խորհուրդը դատապարտել է քեսաբի գրավումը և մտահոգություն հայտնել Սիրիայի քրիստոնյաների նկատմամբ բռնությունների առիթով։ Քեսաբի վերաբերյալ հայտարարություն է արել նաև Ռուսաստանի արտգործնախարարը։ Սիրիական քեսաբի վրա ալ-Կաիդայի հետ կապված ահաբեկիչների հարձակման վերաբերյալ ՀԱՊԿ-ի շրջանակում հայտարարություն է ընդունվել։ Մենք կոչ ենք արել ներգրաված կողմերին կանխել նմանատիպ ահաբեկչական հարձակումները, որի հետևանքով հազարավոր քրիստոնյաներ լքել են քեսաբը և ապաստանել Սիրիայի այլ վայրերում և Լիբանանում։ Լաթակիայի և քեսաբի մերձակայքում սիրական բանակի և ահաբեկիչների միջև կատաղի բախումները շարունակվում են։ Բանակը գրավել է նոր ռազմավարական նշանակություն ունեցող 45-րդ բարձունքը։ Սակայն ընդդիմադիրները շարունակում են դրսից զենք և համալրում ստանալ։ Քեսաբի ազատագրումը հեշտ չի լինելու։ Հայաբնակ քեսաբի դեպքերին մանամասնորեն տեղում անդրադարձել է ռուսական առաջին ալիքը։ Լրագրողները խոսել են փրկված հայերի հետ։ Երբ մենք զանգեցինք հեռախոսին, որը քույրս մոռացել էր տանը, մեզ պատասխանեցին, որ իրենք Ալ-Նուսրայից են։ Եկել են մեզ մորթելու և մեր բախտը բերել է, որ փախել ենք։ Տղաս անընդհատ հարցնում է, երբ ենք վերադառնալու տուն։ Լաց է լինում։ Ես դրան պատասխանում եմ, որ այնտեղ դեռ ավազակներ են, մենք չենք կարող վերադառնալ։ Տորոնտոյում հարյուրավոր հայեր հավաքվել են Թուրքիայի հյուպատոսության առաջ և իրենց բողոքն արտահայտել քեսաբի նկատմամբ իրականացրած գործողության համար։ Կանադա հայերը վանկարկել են. Թուրքիա, ձեռքերդ հեռու պահիր Սիրիայից, փրկեք քեսաբը, քեսաբը հայկական է։ Կանադայի հայ երիտասարդական միությունը Թուրքիայից պահանջել է դադարեցնել ահաբեկիչներին հովանավորելու և զինելու քաղաքականությունը։ Նրանք պահանջել են նաև արևմտյան երկրներից համարժեք արձագանքել Թուրքիայի կատարած հանցանքին։ Եվրամիությունը փոխում է Շենգենյան վիզաներ տրամադրելու կանոններ, այսինքն այս տարվա աշնանը հնարավոր կլինի մուտքի արտոնագրեր ստանալ բոլորովին նոր կանոններով։ Եվրոպա ավելի հեշտ այցելելու նոր կանոններից կօգտվեն նաև հայաստանցիները։ Նրանք դիմում են Շենգենյան վիզայի համար, որն ուժի մեջ է 90 օրվա ընթացքում, բայց Եվրահանձնաժողովի ներկայացրած նոր կանոնները փոխում են ամբողջ ընթացակարգը։ Այս որոշումը արդեն հաստատել են Եվրամիության ներքին գործերի հանձնակատարը և Եվրահանձնաժողովի փոխնախագահը։ Այժմ որոշումն ուղարկվել է Եվրախորհրդարան և Եվրոպական խորհուրդ։ Եվրոպական խորհրդի խորհրդարանական վեհաժողովը ապրիլի 9-ին և 10-ին կքննարկի Ռուսաստանի պատվիրակությանը կազմակերպությունում լիազորություններից զրկելու նախաձեռնությունը Ղրիմի շուրջ ստեղծված իրավիճակի պատճառով, կարծում է Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի ղեկավար Ան Բրասերը։ ԵԽԽՎ գարնանային նստաշրջանը կբացվի 2-7 Ստրասբուրգում, նախաձեռնությամբ են հանդես եկել Մեծ Բրիտանիայից և Դանիայից խորհրդարանականներ, որոնք առաջարկել են մինչև տարեվերջ ամբողջությամբ զրկել Ռուսաստանի Դաշնությանը լիազորություններից և նիստի ընթացքում ձայնի իրավունքից։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության պատվիրակության ղեկավար Ալեքսեյ Պուշկովը հայտարարել էր, որ Ռուսաստանի Դաշնության խորհրդարանականները կլքեն ԵԽԽՎ նիստը, եթե Ռուսաստանի լիազորությունների վերաբերյալ քվեարկության հարց առաջանա։ Աֆղանստանի արևելքում Պակիստանի հետ սահմանին Արավոտյան օտարերկրյա երկու կին լրագրողի վրա հրազենային հարձակում է եղել։ Լրագրողներից մեկը մահացել է, նա ամերիկյան AP գործակալության ֆոտոթղթակից Անժա Նիտրենգաուսն է, որը գլխի մահացու վնասվածք է ստացել AP թղթակից Քեթի Գենոնի հետ մեքենանստելու պահին։ Քեթին թևին հրազենային երկու կրակոց է ստացել, նա վիրահատվել է, վնասվածքը մահացու չէ։ Հարձակումը տեղի է ունեցել, երբ լրագրողները փորձել են Աֆղանստանի խոստ նահանգի Թանայ շրջան քվյաթերթիկներ հասցնել։ Կրակոցներ արձակողը ոստիկան է եղել, որը ձերբակալված է արդեն։ Նախագահի շաբաթօրը կայանալիք ընտրություններից առաջ Աֆղանստանը ուժեղացրել է անվտանգությունը ի պատասխան Թալիբան շարժման հնչեցրած սպառնալիքների։ Շուրջ 200 000 ոստիկան է տեղակայվել երկրով մեկ Թալիբանի հնարավոր հարձակումները կանխելու համար։
Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն մեզ հետևելու համար առայժմ։